Ողջույն բոլորին, սիրելիներս։ Այսօր ցույց կտամ, թե ինչ եմ պատրաստել ես իմ տան անդամների համար եւ կկիսվեմ ձեզ հետ իմ այսօրվա մենյուով։ Պատրաստելու ենք խճի ձվով տապակած, համեղ եւ օգտակար աղցան, տապակելու ենք հավը եւ կարտոֆիլը ջեռոցում ու կպատրաստենք լցոնած պղպեղներ աղացած մսով։ Դե ինչ, սիրելիներս, եթե դեռ բաժանորդագրված չեք իմ ալիքին, ապա անպայման բաժանորդագրվեք ու անցնենք գործի։ Ղջին լվանալուց հետո դնում ենք կրակին ու աղաջրի մեջ լավ եփում։ Այնուհետև քամում ենք ու լավ տաքացված բուսայուղի մեջ տապակում 2-3 րոպե։ Այդ ընթացքում 4 հատ ձվին ավելացնում ենք մի փոքր աղ ու լավ խառնում։ Բանջարի մեջ ավելացնում ենք 1 լիքը ճաշի գդալ հալած յուղ, խառնում ենք, լցնում ենք ձուն, թավան ծածկում կափարիչով ու տապակում մարմանդ կրակի տակ մոտավորապես 5-ից 6 րոպե։ Մեր ձվով տապակած բանջարը պատրաստ է, անցնենք առաջ։ Այժմ պատրաստենք աղցանը։ Հարմար տարայի մեջ ավելացնում ենք բարակ շերտով կտրատած կաղամբը, մոտավորապես 300 գրամ, 2 հատ մանր կտրատած վարունգ, 1 տուփ պահածոյացված եգիպտացորեն, մի փոքր փունջ մանր կտրատած համեմ, 2 հատ քերիչով անցկացրած գազար, մի փոքր բարակ շերտով կտրատած սող, համեմունքներ և բուսայուղ։ Այս ամենը լավ խառնում ենք և վերջ, ստացվում է շատ համեղ օգտակար աղցան և ամենակարևորը արագ պատրաստվող։ Հիմա պատրաստենք հավը և կարտոֆիլը ջեռոցում։ Առաջին հերթին պատրաստում ենք սոուս։ 1.5 ճաշի գդալ աղի մեջ ավելացնում ենք 1 թեյ գդալ սև պղպեղ, 1 թեյ գդալ կարմիր քաղցր և մի փոքր մրու պղպեղ, 2 ճաշի գդալ մայոնեզ, 1 թեյ գդալ բուսայուղ, 2 ճաշի գդալ տոմատի մածուկ ու ստացված զանգվածը լավ խառնում ենք։ Անպայման փորձեք, դուք էլ պատրաստեք այս տարբերակով, ասեմ, որ շատ-շատ համեղ է ստացվում։ Հավն ու կարտոֆիլը համեմելուց հետո դնում ենք տապակի մեջ ու տապակը տեղափոխում ջեռոց, եփելու ենք 260 աստիճանի տակ, մոտավորապես 50-55 րոպե, մինչ ոսկեգույն երանգ ստանալը։ Այժմ կպատրաստենք լցոնած պղպեղները։ 1 կիլոգրամ աղացած խոզի մսի մեջ ավելացնում ենք 3 ճաշի գդալ տոմատի մածուկ, 2 ճաշի գդալ աղ, 1 թեյ գդալ աղացած սև պղպեղ, մի փոքր կարմիր կծու պղպեղ, 1/2 փունջ մանր կտրատած համեմ, չորացրած կամ թարմ ռեհան, 1 բաժակ նախապես լվացած բրինձ ու մի փոքր սխտոր։ Ստացված զանգվածը խառնում ենք մինչ համասեր դառնալը, ավելացնում 1 բաժակ ջուր ու ևս 1 անգամ լավ խառնում։ Այնուհետև լցոնում ենք պղպեղները ու շարում կաթսայի մեջ։ Այժմ լցնում ենք ջուր, ծածկում ափսեյով ու բարձր կրակի տակ հասցնում եռման աստիճանի։ Եռալուց հետո կրակը պակասացնում ենք, կաթսան ծածկում կափարիչով ու մարմանդ կրակի տակ եփում 30 րոպե։
Այդ ընթացքում մեր հավն ու կարտոֆիլը արդեն եփվել են շատ-շատ ախորժելի տեսքով, համեղ եւ նուրբ ուտեստ է ստացվել։ Եթե այս տեսանյութը ձեզ դուր եկավ, ապա անպայման գրեք մեկնաբանությունների բաժնում, մեծ սիրով կկարդամ ձեր կարծիքները։ Եվ ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ եթե դեռ բաժանորդագրված չեք իմ ալիքին, ապա անպայման բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակը, որպեսզի բաց չթողնեք իմ նոր եւ համեղ բաղադրատոմսերը։ Դե ինչ, սիրելիներս, մինչ նոր համեղ հանդիպումներ։